Ֆորտունայի եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես, լորու մարզպետ Արթուր Նալբանդյանը դիմաց թաղամասում ներկա է գտնվել դիմաց գրառման փուշակոթողի բացման հանդիսավոր արարողությանը։ Մանրամասները ներկայացնում է Հերմինե Յավրյանը։ 2016 թվականի մարտի 15-ին Վանաձորի ավականունիստում ներկայացվեց եւ հաստատվեց դիմաց թաղամասի անվանական հուշարձանի կանգնեցման նախագիծ առաջարկը։ Բազալտեսյուներով ու տարերով հուշարձանն ունենալու էր մոտ 3 մետր բարձրություն։ Գաղափարն ամիսներ անց կյանքի կոչվեց։ Հուշարձանի բացման արարողությանը մասնակցելու եկած մարզի ղեկավարին, ավականու անդամներին, նախաձեռնության հեղինակ Արտյոմ Գրիգորյանին ու նոտար Մամիկոն Ասլանյանին դիմավորեցին աղուհացով։ Հուշարձանի բացման պատիվը շնորհված էր քանդակագործներ Վահակ Սելիմյանին, Համլետ Ջանինյանին և Վահե Ամիրյանին։ Որսներ, անվան, ալինացեք, որ խոսկում է կարիրան, եր նեք նրան, ով իր գործով, ապրի, ավերջ, անդրադար։ Միջոցառման պաշտոնական մասում շնորհավորական ելույթներով հանդես եկան մի շարք պաշտոնյաներ, մարզի ղեկավարը ողջունեց ներկաներին, չթաքցնելով ուրախությունն այն փաստի շուրջ, որ թեև համայնքային բյուջեի սուղ միջոցները թույլ չեն տալիս նման ճոխություն, այնուամենայնիվ Վանաձորի բնակիչները միավորվում են նախաձեռնության շուրջ և պատրաստ են իրենց թաղամասում մնայուն կոթող ստեղծելու համար իրենց լուման ներդնել։ Սա խոսում է իրենց քաղաքի, թաղամասի ու մտերիմների հանդեպ ունեցած սիրո մասին, նշեց Արթուր Նալբանդյանը։ Սա մի վառ ու պայծառ օրինակ է, որպեսի մարդիկ ոչ միայն իրենց անձնականի, այլ նաև թաղամասի, հարևանի, բարեկամի, շենքի ու բակերի մասին մտածեն։ Սա իրականում վարակիչ պետք է լինի յուրաքանչյուր վանաձորցու համար, յուրաքանչյուր լորեցու համար, որի համար ուզում եմ այս նախաձեռնության հեղինակներին իմ խորին շնորհակալությունը հայտնել։ Այն մարդկանց, ովքեր իրենց լուման են դրել այս կարևոր ծրագրի համար։ Ուզում եմ, որ մենք կարողանանք ցանկացած նախաձեռնության շուրջ համախմբվենք, համախմբվենք հանուն Վանաձորի, համախմբվենք հանուն Վանաձորցու և Վանաձորի համար նոր էջ բացենք։ Շնորհավորում եմ ձեզ նման խորհրդանշական տարերի հուշարձան ունենալու համար։ Ուզում եմ, որ սա վարակիչ օրինակ հանդիսանա քաղաքի տարբեր հատվածներում այբուբենի մեր բոլոր տարերը օգտագործելու համար։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ, բոլորի բարձր տրամադրություն եմ մաղթում։ Տարերի հուշարձանի գաղափարը ծագել էր ընկերական միջավայրում, ընկերական միջավայրում էլ այն կյանքի կոչվեց, նշում է Արտյոմ Գրիգորյանն ու շարունակում շնորհակալանքի խոսքեր ասել ծրագրում ներգրաված անձանց ու կառույցներին։ Մենք մտածել ենք, միշտ մտածել ենք, որ մեր թաղամասի համար գեղեցիկ գործեր կատարենք, սակայն ինչ-որ մի բան ստացվել է, ինչ-որ մի բան չի ստացվել, այս անգամ ցանկացանք մի փոքրիկ ֆորմատը մեծացնենք և մի քիչ ընդհանուր վերաբերվող խնդիր լուծենք, ասիկա դիմաց այս հիասքանչ հուշարձանը ստեղծենք, այստեղ չկար տարանջատում աշխատանքների, այլ կար ընդհակառակը, աշխատանքների ավելի շատ ներգրավում, ես ուզում եմ բոլորի շնորհակալություն արդեն։ Գաղափարակիցները նախաձեռնությունը կյանքի կոչեցին, աջակիցներն էլ օգնության հասան։ Դիմաց հուշարձանը կանգնեցնելուն պես լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը կրկին խորհրդանշական դիմաց գրառմամբ նստարաններ նվիրեց թաղամասին։ Պատմական օրվա ավարտին Մամիկոն Ասլանյանի աջակցությամբ կազմակերպվեց հրավառություն։ Ի նշան և ի հիշեցում թաղամասի բարօրության համար ինչ-որ բան անելու յուրաքանչյուր տարվա սեպտեմբերի վերջին կիրակին հայտարարեցին դիմացի օր։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը, շարունակվում է նաև Վանաձորը սրտում հեռուստանախագիծ, այսօր Վանաձորը սրտում Հայկ Հովսեփյան։ Ասես մի ասի, դու չգնամ, դու ինչ։
մարդ Վանաձորցի ամենահամար մեծ առաջիկ Վանաձորցին իր բարի դեմքով ջերմ բարևով Վանաձորը բաբախում է լորու սիրտը յուրաքանչյուր վանաձորցու համար զարկում ու զարկում է այստեղ կյանքը շարունակվում է կանաչ քաղաքում կյանքը ստանում է ավելի գունեղ երանգներ Սիրո քաղաքում սիրահարներ են բոլորը քաղաքի սիրահարներ։ Ըստ Նժդեհի սիրում է նա, ով հոգու առատություն ունի, իսկ Վանաձորցու սիրո գավաթը լցված է թափվելու աստիճան։ Վանաձորցու սիրտը սնուցվում է բնությունից, հոգին համակաղակացու ջերմությունից, որքան բախտավոր են նրանք, ովքեր քաղաքի տերերն են, բարևի ու արևի, անձրևի, ծառի ու ծաղկի քաղաքի, արվեստի ու արհեստի բնորանի տերերը։ Իսկ տերը լինելու համար պետք է տերը լինել կենսակերպով, հոգով, զգացմունքներով։ Ի վերջո լավագույնն այն չէ, որ շոշափում ես ունեցածդ։ Լավագույնն այն է, որ սիրտդ ունեցածիդ համար բաբախում է ճիշտ եւ ճիշտ Վանաձորի պես։ Վանաձորը չի կարա չսիրիք։ Վանաձորում ապրողը Վանաձորում բնակվողը չի կարա Վանաձորը չսիրի։ Վանաձորի բնակիչները շատ բարի ժողովուրդ են։ Շատ Փողոցում քայլելիս հանգիստ ես զգում։ Ցանկացած Վանաձորցու, եթե ցանկանք փողոց խոսենք, կասի Վանաձորը իմն է, Վանաձորը ես եմ։ Բոլորին է։ Այլ հարցը մնում է, թե ով ինձ ձև է այդ Վանաձորի իմը հասկանում։ Այսինքն փողոցում աղբը շպրտելով, թե մեկի ձեռը բռնելով, որ աղբը շպրտի։ Չէ՞։ Ամեն մարդ միտնի յուրով է հասկան, բայց բոլոր վանաձորցիներին հարցնենք, իենք են վանաձորի տերը, ու շատ լավ որ համարում են իմը, սեփական, դա շատ դարբան։ Հայկ Հովսեփյանը ծնվել է Կիրովականում, ծառայողի ընտանիքում, դպրոցն ավարտելուց հետո 83 թվականին ընդունվել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտի Կիրովականի մասնաճյուղի մեխանիկական ֆակուլտետի երեկոյան բաժինը։ Միաժամանակ ուսմանը զուգահեռ աշխատել է հայ առընկերության շին վերանորոգման գրասենյակում որպես օժանդակ մամուլ։ 1984-ից 86 թվականները ծառայել է խորհրդային բանակում։ 86-ից 90 թվականները շարունակել է ուսումը, զուգահեռ աշխատել է Կիրովականի լուսատեխնիկական գործարանի փորձարարական տեղամասում որպես փականագործ։ 1989-ից 92 թվականները աշխատել է ՈՒՍ-660-ում որպես վարպետ։ 92-ից 96 թվականները աշխատել է Վանաձորի պտուղ բանջարեղենի մթերումների գրասենյակում որպես ավագ տնտեսագետ։ 2001-2003 թվականներին աշխատել է Վանաձորի քիմգործարանում որպես հավատարմագրային կառավարչի տեղակալ։ 2002 թվականից սկսած 3 անգամ ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ։ 2003 թվականից մինչև օրս աշխատում է էներգաչափ փակբաժնետիրական ընկերության լորու մարզային լաբորատորիայի պետ։ Հայկ Հովսեփյանը այժմ Վանաձորի տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում ղեկավարում է հանրապետական կուսակցության նախընտրական շտաբը։ Նույն ընտրություններում Հայաստանի հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում է, այսպես կոչված Վանաձորի ներկայի ու ապագայի մեջտեղում։ Ներկա, որը լի է խնդիրներով եւ ապագա, որի լավ կամ վատ լինելու որոշումը կայացնելու է բացառապես Վանաձորցին, ով ճիշտ Հայկ Հովսեփյանի պես կանգնած է ընտրության առջև։ Մեկ բացառությամբ Հովսեփյանը իր ուղին արդեն ընտրել է, այն թիմում է, որն իսկապես պատրաստ է լիարժեք ծառայել քաղաքին, բացել նորեջ, որն իր մեջ կգրի քաղաքի հարուստ պատմության ամենածաղկուն շրջանը։ Երբեմնի հզոր արդյունաբերական Վանաձոր անորոշներ կա ու ոչ հեռու ապագա, որը պետք է կառուցի Վանաձորցին։ Պետք է գիտակցել, որ այսօրվա Վանաձորցին այն երջանիկներից է, ով պատմության նոր էջում գրելու է առաջին տողը, որն էլ հենց զարգացման հիմքն ու ճանապարհն է լինելու։ Եթե որպես ավականու անդամ խոսեմ, դես ներկայիս ավականու անդամ չեմ, ես հոգով եմ ավականու անդամ։ Կարողը թողներ են մեր մեծերը, որ իրան ծանր արդյունաբերությունում աշխատել են, իտեր ասում են կացեն, վայ, Հայկն ինչ ասեց, բակին գործարանը, բայց ինչ գործարանը, դանք շատ լավ բաներ են, բայց ես կողտրիկ բնության մեջ կարելի է ավելի, ասենք, հենց ձևի աշխատատեղեր ստեղծել, որոնք չվնասեն բնությանը,
ավելի շատ տուրիզմը զարգանա, չի կարա Շվեյցարիայի կամ Անգլիայի կամ Գերմանիայի տուրիստը գա մի քաղաք, որտեղ կա քիմիական արդյունաբերություն։ Վանաձորում այսօր գաղափարների ընտրություն է, գաղափարներ, որոնք չեն գալիս երկու վանաձորցու իրարից բաժանելու, գալիս են բոլորին մեկ բրունցք դարձնելու, հանունային Վանաձորի, որում երազում ենք ապրել։ Այս ամենը պետք է դիտարկել որպես տոն, պետք է լցվել լավատեսությամբ և սիրով։ Ի վերջո, հաղթելու է վանաձորցին, հաղթելու են բոլոր վանաձորցիները։ Վաղվա օրը ես կցանկանամ ամենաշատը վանաձորցիները մեկ-մեկին սիրեն, որովհետև փող հարաբերությունները ամենաթանկ է։ Ծառապտղաբեր չէ, եթե հողի մեջ արմատներ չունի, իսկական վանաձորցին ճիշտ վանաձորի նման է, ունի քաղաքին ձուլված պատմություն, անցած ճանապարհ և ուղի, որը պետք է անցնել վստահության ու հավատի մթնոլորտում, վստահություն և հավատ, որը երբեք հուսախաբ չի արել վանաձորցուն։ Նույն ենք, եղել ենք և կմնանք։ Նոր թիմով, մեծ թիմով ավելին կարող ենք ծառայել, հանուն մեր վանաձորց։ Վստահեքից։ Վանաչքաղաք իմ վանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, հուսո պայծառ քո ապագա, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ Հիմա լորում արզում ընթացող նախընտրական քարոզարշավի մասին և նախ մարզկենտրոն Վանաձոր Հայաստանի Հանրապետական կուսակցության համամասնական ցուցակի ներկայացուցիչները շարունակում են իրենց նախընտրական ծրագրերը ներկայացնել վանաձորցիներին։ Մանրամասները ռեպորտաժում։ Հոկտեմբերի 2-ին Վանաձորում կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին ընդառաջ շարունակվում է նախընտրական քարոշչությունը, շարունակվում է նաև Հայաստանի Հանրապետական կուսակցության ավականու համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանի հանդիպումները Վանաձորի բնակչության հետ։ Քարոշչության հերթական օրը թեկնածուն սկսեց Սարտոն Կարի ֆաբրիկայում ավելի քան 400 աշխատակից ունեցող արտադրամասում Ասլանյանի ելույթը ուշադրությամբ լսելուց հետո նաև հարցեր ուղղեցին։ Մամիկոն Ասլանյանը դրանց եւս մեկ առ մեկ պատասխանեց նախընտրական ծրագիրը ներկայացնելու նելիս կարևորվեց հատկապես նոր աշխատատեղերի ստեղծման ուղված քայլերը։ Այն, որ Վանաձորում լայնածավալ շինարարական աշխատանքներ են իրականացվելու, ինքնին ենթադրում է աշխատատեղերի ստեղծում տղամարդկանց համար։ Կանանց աշխատանքով ապահովելու համար էլ քաղաքում կստեղծվի կարին նոր արտադրամաս արտադրական լայնծավալներով։ Սրանք Ասլանյանի գործուն մասնակցությամբ արդեն իրականություն դարձած որոշումներն են։ Սարտոն Կարի ֆաբրիկայի աշխատակիցները իրենց վստահության քվեն տալիս են արժանավորին, ով ոչ թե զուտ խոստումներ է տալիս, այլ գործուն քայլերով ապացուցում, որ թիմակիցների հետ միասին կերտելու է Վանաձորի նոր էջը։ Շատ լավ ծրագրեր ներկայացրեցիք, ճիշտ ասած մենք մի քիչ հուսախապեինք, բայց ձեզ լսելով այդ հույսը ոնց որ թե վերակենդանացավ։ Հաճելի տպավորություն ստացանք, իրախոսքին տեր կլինի ու ամեն ինչ նորմալ կլինի։ Շատ լավ տպավորություն ունեցանք, ազիշ ջան։ Շատ հույսով սպասում ենք նոր ավական ընտրություններին, հույսով, որ կլինի բավականի մեծ փոփոխություն և քաղաքի և նոր աշխատատեղ ստեղծելու բնագավառում։ Ասեմ, ծրագրերը շատ լավ են, եթե իրագործվի անգամ նշված ծրագրերի 80%-ը մեր քաղաքը բավականին բարգավաճ տեսք կունենա ու շատ ավելի հաճելի կլինի, եթե սկսեն նաև ծայրամասերից։ Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները եղան նաև Վանաձորի թիվ 3 համաբուժարանում, այստեղ էլ թեկնածուն բարի լուրով էր եկել։ Ֆինանսական միջոցներ կտրամադրվեն համաբուժարան տանող ավտոճանապարհի հիմնանորոգման համար։ Հանդիպումն անցավ ակտիվ հարցու պատասխանի մթնոլորտում, վթարային շենքերի հիմնանորոգում, տանիքների նորոգում, աղբահանության պատշաճ իրականացում, գիշերային լուսավորության ապահովում, երթևեկության տանելի պայմաններ եւ այլն։ Ասլանյանին ուղված խնդրանք պահանջների շրջանակը լայներ ու բազմաբնույթ, մինչև անգամ տրվեցին հարցեր, որոնք միանգամայն դուրս են համայնքի ղեկավարի ու ավականու լիազորությունների շրջանակից։ Անկախ բնույթից Ասլանյանը սիրով պատասխանեց բնակչությանը հուսող ամենատարբեր հարցերին։
Աշյանները իրատեղից ընկած է, երկու քարե ուղիղ է, մեջտեղին ուղիղ չի, ու ձմերը պատկացեք, սարսափելի վիճակ է։ Ներքևի շենքերի ատվարկաները բացած են դրել մեր հայաթում, ու ամբողջ քամին։ Իսկ հնարավոր չէ, որ մարդ է գալիս, նոր էջ է բացվում։ Պարոն Ասլանյանը հրաշալի թիմ, որը ես ևս պատիվ ունեմ լինելու այդ թիմում, այդտեղ հավաքված են հրաշալի մարդեր, գործունյա, փորձառու մարդիկ եւ կան երիտասարդներ։ Հիմա մենք պետք է նայենք բարեկամներս։ Ո՞տ կուսակցություն կա մասնակցող։ Ծանր թեթև պետք է անենք, պետք է անպայման համեմատենք, թե որը կարող է մեր քաղաքի խնդիրները, բազմաթիվ խնդիրներ կարող է լուծել։ Շատ ուշադրող եմ։ Ես չգիտեմ, ես իրեն կցանկանամ, որ հաջողություններ այս ընտրաշավի ժամանակ եւ մեծ սպասելիքներ ունենք։ Շատ լավ տպավորություն ստացա։ Ես հուզված եմ, այսպիսի հանդիպում չէի սպասում, որովհետեւ երկար տարիներ այսպիսի բան չի եղել, իր անձի նկատմամբ ես մեծ վստահություն ունեմ։ Թիվ 3 համաբուժարանի ջերմ հանդիպումից հետո Մամիկոն Ասլանյանն ու թիմակիցները ուղևորվեցին թիվ 15 նախադպրոցական ուսումնական հաստատություն։ Այստեղ ևս ընդունելությունը ջերմ էր, հանդիպումը սպասված։ Թեկնածուն մի պահ նույնիսկ ուզմունքը զսպել չկարողացավ։ Նույն դահլիճն էր, նույն դասյարակչուհին։ Միայն դաշնամուրի դիրքն ու դաշնակահարն էին փոխված։ Մամիկոն Ասլանյանը մտովի տեղափոխվեց մանկություն, նա այս մանկապարտեզի սանն է եղել։ Այսօր արդեն մանկապարտեզի նորօրյա սաները Վանաձորի նոր էջը բացող թիմին հայրենասիրական ոգով են դիմավորում։ Մամիկոն Ասլանյանը ներկայացրեց նաև այն ծրագրային դրույթները, որով առաջնորդվելու են Վանաձորի նոր էջը բացելիս. Ենթակառուցվածքների զարգացում, նոր աշխատատեղերի ստեղծում, ժամանակակից չափորոշիչներին համապատասխան աղբավայրի ստեղծում եւ այլն։ Ասլանյանի անցած ճանապարհը ծանոթ է շատերին, իսկ նրան ճանաչողները վստահ են, Վանաձորը հուսալի ձեռքերում է լինելու։ Ես հավատում եմ, որ իրոք ինքը գալիս է, որ այս քաղաքում ինչ որ բան փոխի, եւ հավատում եմ, որ դա կարող է անել։ Պարոն Ասլանյանը մեր դպրոցի շրջանավարտներից առաջինն է, որ հավաքում է քաղաքապետի պաշտոնին, ես ցանկանում եմ, որ դառնա ոսկե քաղաք։ Շատ խելացի, զվարի, ընկերասեր, երեխայր և մեր համախմբելու ունակություն։ Ես համոզված եմ, որ ինքը ընտրվելով քաղաքապետ, քաղաքը ղեկավարի պատշաճելու։ Հաջողություն։ Քարոզարշավային օրը շարունակվեց բանակի փողոցում, այստեղ Մամիկոն Ասլանյանին ու թիմակիցներին հայկական երկու պարով ընդունեցին, կիսվեցին նաև մտահոգություններով ոչ միայն իրենց թաղամասի, այլև ամբողջ քաղաքի մասին։ Այստեղ ևս Մամիկոն Ասլանյանին ներկայացնելու կարիք չկա, բնակիչները նրան լավ են ճանաչում, քաղաքի խնդիրների լուծումն էլ վերջինիս հետ են կապում։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, որպեսզի հոկտեմբերի 2-ին ձեր խղճի, ձեր կամեցողության ձեր ընտրությունը կատարել։ Շնորհակալություն, որ ինձ եք վերագրում, այսինքն դուք տեսնում եք, որ հնարավոր է, որ ես կարողանամ դրանք լուծում տամ։ Ձեզ չենք վերագրում, ձեզ նակազ ենք տալիս, ձեզ նակազ ենք տալիս։ Ուրեմն Վանաձորը ինձ համար բազմաթիվ առումներով թանկ ու հարազատ թաղամաս է, ես չեմ կարող Վանաձորին չվերաբերվեմ ձեր ասած ձևի, ինչպես նաև Վանաձորի ցանկացած այլ հատվածի, որովհետև ես այդ մտածելակերպն ու հոգեբանությունը չեմ կրում, որ քաղաքի մի հատված մյուսից կարելի է տարբերակել ըստ առաջնահերթությունների, ու նաև ասեմ, որ չնայած որ քաղաքի կենտրոնը որոշակիորեն ավելի միշտ բարեկարգի լինում, ես իմ առաջին խնդիր եմ դրել, որ աշխատապրոցեսի հենց սկզբնամասում ես առաջնահերթությունների մեջ եմ մտցնելու ոչ թե քաղաքի կենտրոնը, այլ քաղաքը նորոգել ծայրամասերից, արվարձաններից եւ իր մուտքերից, եւ հետո նոր անդրադառնալ կենտրոնին։ Ինչպես քաղաքի մնացած թաղամասերում, այստեղ էլ խնդիրները նույնն են, Ասլանյանը դրանց մասին քաջատեղյակ է, բայց եւ պատրաստական ամեն ինչ անել օր առաջ թեթևացնելու վանաձորցիների հոգսերը։ Որը խոսքա տալի, ես գիտեմ, որ իրա խոսքի տեր մարդ է։ Առաջ անգամ չեմ տեսնում իրան, մի քանի անգամ տեսել եմ ու հաճույք եմ ասկում իրա խոսակցությունից։ Ես է որպես մեծ մարդ համ իրա կողմն եմ։ Շատ լավ տպավորություն ստացանք, մենք որոց հետ դար ենք տալու Ասլանյանին, իրան ճանաչում ենք, մենք
գիտենք, որ ինքը կարա մեծ ուրախությամբ աշխատի ժողովրդի բարիկներին քիչ բարելավի։ Ես համոզված եմ, որ Մամիկոն Ասլանյանը 100%-ով արժանի մարդ է։ Ասլանյանն ու թիմակիցները շտապում են Վանաձոր թաղամաս, այստեղ էլ նրանց բազմաթիվ վանաձորցիներ են սպասում, նախընտրած թեկնածուին էլ դիմավորում են աղու հացով։ Ամեն ինչ կարգին է ու սիրով եկել եմ, որ լսեմ ինչ ասում մեր պարոն Ասլանյանը։ Պայման պետք է ընտրենք մեր ընտրյալին։ Գիտեմ, լավ ճանաչում եմ, հավանություն եմ տալի, որ ինքը անպայման ինքը քաղաքի համար լավ կադր է։ Կանի ամենից ինչ-որ ինքը հիմա արտահայտում է իր մտքերը։ Ես Մամիկոնին ճանաչել եմ, մի գործի համար իմ երեխայի հետ գնացել եմ, նա ինձ որպես իմ տղեն, որպես իմ զավակը ինձ ընդունելու ճամփորդել ու բոլորին, ինքը սոր բանվորից հասել է նոտարից հասել է քաղաքապետի, մենք մեծ հույսեր ունենք քուրդա, ցավը տանը, ինչ ասեմ, ներնեմ ճանի։ Ես մտովս եկել եմ հիվանդ որ չստենամ, քանի հետաքրքիր է, գիտեք ինչն է, որ չեն ասում պարոն Ասլանյան, բոլոր ասում են մեր Մամիկոնը, նշանակում է մենք բոլորս արդեն սիրում ենք Մամիկոնին, բարի ճանապարհ, բարի երթ, թող լավ ղեկավարի, ինչ նպատակներ ունի իրականացնի, իմ վանաձորցիներ, ընտրում ենք Մամիկոն ջանին։ Մամիկոն Ասլանյանի հաջորդ կանգառը Զաքարյան փողոցն է, հավաքված բնակիչներին մեկ առ մեկ բարևելուց հետո Ասլանյանը ներկայացնում է իրենց թիմի նախընտրական ծրագիրը։ Բնակիչները նաև անհատական խնդիրների մասին են խոսում թեկնածուի հետ։ Մամիկոն Ասլանյանի համար դա բնակչության վստահության գլխավոր ապացույցն է։ Զաքարյան թղամ ասեց, որ քաղաքի շտաբն է եղել ժամանակին, մտքի դարբնոցն է եղել, այստեղ ինտելիգենցիայի ամենամեծ կոնսոլիդացիան է, մենք դա հոգիտ ենք ասենք, այսօր մենք չենք հասկանում, որ Զաքարյանը մի հատ փոքր մայթ ենք սարքել, մարդիկ շնորհակալություն են հայտնում, այսինքն այստեղ կարիք կա աշխատանքի։ Հարկուսացական եմ, երբ բոլոր կուսակցությունները բացի մեկից ինձ հրավիրել են, որպեսզի ես մասնակցեմ և լինեմ իրենց ցուցակի անդամ։ Ես հարմար եմ գտել, որ ես պետք է համատեղծակցեմ այս թիմին հետ և պետք է կանգնեմ Մամիկոն Ասլանյանի կողքին։ Ինչու եմ կանգնելու Մամիկոն Ասլանյանի կողքին։ Թեկնածուները շատ են, ուսակցությունները շատ են, դուք բոլորի նախընտրական խոսքերը լսել եք։ Ես ցանկանում եմ, որ մեր քաղաքը ղեկավարի լավ հայուն կրթություն ստացածը։ Ռիսկի չէի դիմի այստեղ խոսելու, եթե վստահ չլինեի, որ այս թիմը Մամիկոն Ասլանյանի գլխավորությամբ իրապես էլ որ դեպիզ ու մասման նոր էջանվելու, ոչ ենչ որ մեկի կիսատ էջնա շահունակ, իսկապես նոր էջանվելու։ Հագեցած օրվա ավարտին Մամիկոն Ասլանյանը հանդիպում ունեցավ նաև Թումանյան փողոցի բնակիչների հետ, չնայած ծրտին հանդիպումը մարդաշատ էր։ Քաղաքի սրտում ապրող բնակիչներն էլ անմասն չեն քաղաքում առկա խնդիրներից, ինչպես իրենք են ասում, Մամիկոն Ասլանյանի խոսքը վստահություն է ներշնչում, քաղաքը նոր շնչով է սկսելու ապրել, իսկ դրա համար միայն մեկ բան է անհրաժեշտ՝ հոկտեմբերի 2-ին իրենց ընտրությունը կատարել հոգուտ այս թիմի, քվեաթերթիկում նրանք 6-րդն են։ Ընտրությանը հաշված օրեր են մնացել, ուստի Մամիկոն Ասլանյանը դիմում է նաև այն վանաձորցիներին, որոնց հետ անձամբ հանդիպել չի հասցնի։ Կխնդրեմ Վանաձորի ազգաբնակչության ու կոչով կդիմեմ, որ այն մարդկանց հետ, ում ես չհասցրեցի հանդիպեմ Քարոզարշավի շրջանակում, որը ֆիզիկապես էլ հնարավոր չի հանդիպել, ասենք 70-80 հազար մարդու հետ, բոլորիս ներողամտություն եմ խնդրելու, բոլորին խոստանալու եմ, որ ընտրությունների ավարտից հետո ամեն բակում, ամեն թաղամասում լինելու եմ։ Այժմ տեսանյութ համախմբում կուսակցությունից։ Համախմբում կուսակցության ավականու ցուցակը գլխավորող կուսակցության վարչության անդամ Վահան Ղույմչյանը Մխիթար Գոշ հայ ռուսական միջազգային համալսարանում էր ներկայացնելու կուսակցության ավականու կազմը և ծրագրերը։ Դիմընտրության հաջող ելքի դեպքում քաղաքապետարանի աշխատակազմում փոփոխություններ կլինեն։ Իրենց գործում հմուտ գիտակ փորձառու կադրերը կշարունակեն աշխատանքը ի նպաստ քաղաքի զարգացման։ Այլ ճանապարհներով աթոռին հայտնված ոչ մասնագետները իրենց տեղը կզիջեն համախմբում կուսակցության բարեխիղճ ներուժին։ Դիմընտրություններում հաղթելու դեպքում համախմբումը պատրաստ է համագործակցել ազնիվ մղումներ ունեցող ուժերի հետ։ Մենք համագործակցելու ենք բոլոր ուժերի հետ։ Եթե մենք ունենանք մեր ժողովրդի քվեն, բոլորի հետ համագործակցելու ենք, ովքեր այս կամ այն նպատակին գնալու են։ Ես անձամբ մինչև ընտրությունները բոլոր ընդդիմադիր իրենց հայտարարած ուժերի հետ հանդիպել եմ, նույնիսկ առաջարկել եմ, որ
լավ, ես չեմ ուզում առաջին համարով գնալ, եկեք որոշեմ ձեզնից մեկը գնալ։ Ինչ որ մեկին Երևանից չեն թույլ տալիս, ինչ որ մեկին սա չի թույլ տալիս, ինչ որ մեկին նա, ինչ որ մեկը սուտ պատճառաբանությունները բերում։ Բայց ես էլի կարծում եմ, որ ընտրություններից հետո երբ բավականին ձևավորվի, էլի մենք հնարավորություն ունենանք համագործակցել։ Վանաձորի հիմնախնդիրների լուծման կարևորագույն հարցերից մեկը Վահան Ղույումչյանի կարծիքով համայնքային բյուջեի նպատակային օգտագործումն է, ներդրումային ծրագրերն ու թափանցիկ աշխատելավոճը։ Ըստ ավականու Թեկնածուի, այս պահին կուսակցության կողմից տարվում են ուսումնասիրություններ այն ոլորտների շուրջ, որոնց զարգացման համար քաղաքն ունի բավարար ներուժ։ Վարդան Օսկանյանը այն մարդն է, ով Հայաստան բերեց երկու մեծ ծրագիր։ Դա առաջինը Քրքորյանն էր, դա Օսկանյանի անմիջական կապերի շնորհիվ է դա տեղի ունեցել, երկրորդը Հանցմանը, չհաշված Գաֆեսճյանին, Հովնանյանին, մյուսներին։ Սրանք զուտ այս մարդու կապերի շնորհիվ են եկել Հայաստան և են մեծ օգնությունները, որ ցույց են տվել մեր պետության։ Անկախ ընտրության արդյունքներից Վահան Ղույումչյանը նշեց, որ կուսակցությունն ի դեմս Վարդան Օսկանյանի իր առջև նպատակ է դրել միջազգային կազմակերպությունների ուշադրությունը կենտրոնացնել Վանաձորի վրա։ Առաջիկայով Վանաձորում կհրավիրվի տնտեսական ֆորում միջազգային կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Այսքանն էինք նախատեսել մոլորակի այս թողարկման համար։ Մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա։ Ցտեսություն։